Հիմա մեր ուշադրությունը այս երկրորդին առավելապես կենտրոնացնում ենք առևտրային կենտրոնների անվտանգության հետ կապված հարցերին եւ իրականացնում ենք նպատակային ռադիոտեխնիկական հետազոտություններ։ Ձերքի ազդարարիչը Աստված ջանի հրդեհն առաջանումը, ես կարող եմ ես կամ աշխատանքից եմ տեսավ, կարող եմ միջև բանի աշխատել, այլ միջև պիտան որոշակի ջերմաստիճան կամ բանի, որ ինքը արձագանքի։ Ինքը տեսավ միանգամից սեղմու արդեն սիգնալը գնում է, արդեն իմանում է, որ ես տեղամասում բանի միջև դաչիքների աշխատելը, որ մարդը կարողանա ճշտել ուսկան ազդանշանը աշխատել։ Ազդանշանային ազդանշանի համակարգը հիմնական հանդերաշրջման միջոցներ ամեն այս թվակը 20 մետր երկարություն եւ ուս աշխատվում է 5 մետր ջրի ցնցումի երկարություն 25 մետր հեռադրված է այսպես արդյունքում այն ֆորմատային Այդ նաչանը ստացի, այսինքն երկար միացնել չի կարելի։ Այն դեպքում, եթե կա եւ հրդեհի ազդանշանման համակարգ, որը ազդարարում է հրդեհի մասին, աշխատում եւ ազդանշանում ծառայության, եւ կա հրդեհաշիջման ինքնաշխատանք, որը այո, որը իրականացնում է հրդեհաշիջում։ Եվ այն հրդեհաշիջման, այսինքն ինքը կա նաեւ դրենչերային, նա ամեն մեկը ինքը ծրագրավորված է որոշակի ծխի կոնցենտրացիայով։ Հիմիկո շինարարական մատերիալներն են, որտիս բռնկող են, նույնիսկ քունավոր գազեր են առաջացնում, դրան ուշադրություն դարձնում եք թե չէ։ Ուրեմն մեր այս, այսպես ասած, այս դարի ամենամեծ խնդիրը հակարդային առումով, այո, այդ նոր նյութերի առկայությունն է, տարանա, որպես կանոն պոլիմերային նյութեր են դրան, որոնք, ինչպես դուք նշեցիք, հրդեհի ժամանակ այլում են արձակելով բավականին շատ գունավոր նյութեր։ Օրինակի համար ասեմ, որ հրդեհի ժամանակ նմանատիպ, ասենք, նյութեր եթե արվում են 50-ից 100 տեսակի տարբեր գունավոր նյութերա առաջանում, այդ նրանց արմանը տասնում, որոնք այս կամ այն կետ պիտի արկե ազդում են մարդու առողջության վրա։ Դա գլխավոր խնդիրներից է, իհարկե դրանք ունեն բավականին լուրջ նաև դրական կողմեր շինարարության հետ կապված, որոնք դրանք ավելի թեթև են, ավելի մաչելի են, ավելի ասենք օգտագործման համար հեշտ են եւ այլն եւ այլն։ Դրա հետ մեկտեղ, բայց դրան համար էլ կան միջոցներ, այդ պոլիմերային նյութերը կարող են համապատասխան ասենք լուծույթներով մշակվել եւ բարձրացնել դրանց հրակայունության աստիճանը։ Սկզբից աշխատում է հրդեհի ազդանշանման համակարգը։ Дальше, затем голосовое оповещение. После этого будет организуется эвакуация людей. Արհանման երկրից։ Ընդհանուր առմամբ 13-ը կան, չէ՞, թե 15-ը։ Մոլում 15։